Ես ուղվել եմ, միանշանակ ուղվել եմ, պատրաստ եմ վերադառնալ քաղաքացիական կյանք, խոստանում եմ, որ էլ երբեք հանցագործություն չեմ անի, ազնիվ խոսք, իմ արև։ Պայմանական վաղաժամկետ ազատացակման պրոցեսը ես միշտ այսպես եմ պատկերացրել, սակայն պարզվում է ամեն ինչ այսքան պարզ չէ։ Պարզվում է, վաղաժամկետ ազատացակվելու համար դատապարտյալը պետք է հաղթահարի 3 խոչընդոտ, այսինքն ստանա 3 դրական պատասխան, առաջինը գաղութի, այսինքն վարչական հանձնաժողովից, հաջորդը անկախ հանձնաժողովից և վերջապես դատարանից։ Աշոտ Պետրոսյանի որդին, որը պատիժ է կրում Արտիկ քրեակատարողական հիմնարկում, մի քանի անգամ ներկայացվել է վաղաժամկետ ազատարձակման, սակայն 2 անգամ մերժել է անկախ հանձնաժողովը, այնուհետև դատարանը։ Այստեղ խնդիրը միայն պատժելու մեջը, թե մարդին վերադաստիարակելու, մարդին նորմալ կյանք ուղարկելու։ Կրած պատիժը լիովին բավարար է, որպեսզի ինքը հետ վերադառնա կյանք։ Домой рвётся всё, мы собрались там в Россию, мне надо сейчас его на ноги как-то поднимать. Каждый раз надежду дают, ложную надежду получается. Դատապարտյալի կինն է, 9 ամիս Հայաստանում է, սպասում է ամուսնու ազատացակմանը, որի պատժի ավարտին մնացել է 1 տարի, բայց վատառողջը եւ շտապ վիրահատման կարիք ունի։ Դատարանին, սակայն, այս պատճառաբանությունները չեն բավարարել։ Ենթադրենք, մարդը ունի փախուստի հակում, բայց եթե մարդին արդեն ներկայացնում են ազատման, խոսքը ո՞ր փախուստի մասին է։ Как он не внушает доверия, если эти люди даже не видели его в глаза։ Մարդիկ կան, որ մարդ են սպանում, 10 տարի էլ չեն մնում կալանավայրում։ Նման մերժում է մի քանի անգամ ստացել նաև Հայ Կալումյանի պաշտպանյալը։ Դատապարտյալը Արթուր Այվազյանը դիմել է փաստաբանին Գաղութի հանձնաժողովի մերժումը դատարանում բողոքարկելու համար։ Կա դատարան, կա անձ։ Արանքում ստեղծել են 2 մարմին, որոնց միակ ֆունկցիան կայանում է նրանում, որ իրենք որոշում են, այս մարդը իրավունք ունի դատարան դիմել թե չէ։ Վերահիշալ հանձնաժողովները ըստ մասնագետների չունեն հստակ չափանիշներ, որոնցով կարելի է որոշել դատապարտյալին արժե ազատ արձակել թե ոչ, ամեն ինչ սուբյեկտիվ է։ Գուցե, ինչպես ասում են, սիմպաթիայի հարց է։ Ձեզ դրեք այդ հանձնաժողովի անդամի տեղը, ձեզ ասել են կգնաս ու կորոշես այդ մարդուն ազատում ենք, թե չէ, ուղվել է, թե չէ, ուղման չափանիշներ չկան։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը տարեկան տասնյակ նման բողոք նամակներ է ստանում։ Դատապարտյալները չեն կարողանում պարզել, թե ինչու է անկախ հանձնաժողովը դեմ եղել իրենց ազատարձակմանը։ Ասում է, այո, իմ ժամկետը եկել է, ես չունեմ ոչ մի տուր, ինձ պահել են բավականին պարկեշտ, ուղվելու ճանապարհին եմ կանգնած, բայց ինձ մերժում են, անգամ չմեկնաբանելով ինչ են մերժել։ Ասեք, ինչս չի ուղված, պետքա գնամ այսինչ բան անեմ, բայց ոչ ոք իրան չի կարող ասել, որ должен сидеть в тюрьме։ Բայց ինչքան ժամանակ, որ должен сидеть в тюрьме, որ դուք ասում եք, բաց սկզբունք չի գողի համար։ Սա չի նշանակում, որ գողը չի կարող ավելի վաղ դուրս գալ գաղութից։ Դրա համար պետք է անկախ հանձնաժողովի 8 անդամների մեծամասնությունը դրան կողմ լինեն։ Պարզաբանում է ոստիկանապետի տեղակալ Հունան Պողոսյանը, հանձնաժողովի նախագահը։ Ի դեպ, այս հանձնաժողովի անդամների մի մասը ուժային կառույցներից են։ Գուցե դա է պատճառը, որ վաղաժամկետ ազատ արձակվողների թիվն այդքան փոքր է, կարծիք են հայտնում իրավապաշտպանները։ Ակնհայտ է, որ ոստիկանը, որ դժվարությամբ հանցագործին հայտնաբերել է, տեղավորել է բանտ, որևէ ցանկություն չունի նրան օր առաջ ազատի ընտրել, որովհետև ինչի ազատի է, դա ունի նորից բռնի։ Եթե նույնիսկ ես հիշեմ, որ մեր ստորաբաժանումներից մեկի կողմից վնասազերծված հանցագործի հարցը քննարկվում, քավլից ինչի մասն է խոսքը, ես պետքա հիշաչարով, վայ գիտեք ինչ սա այսպեսի հանցագործություն է արել։ Հանձնաժողովն ունի ընդհանուր սկզբունքներ, որոնցով գնահատում է դատապարտյալին եւ ըստ այդ են որոշում տալ նրան ազատություն, թե ոչ։ Մենք հաշվի ենք առնում խնամքին անձինք կան, ամուսնացած է, թե ոչ։ Հետագայում, որ դուրս գա կենցաղային պայմանները ինչ, նախքին դատվածությունները։ Դատարանում առաջիկայում կքննվի Հայ Կալումյանի պաշտպանյալի գործը, որը գուցե ապացուցի, որ արժանի է վաղաժամկետ ազատման։ Համենայն դեպս, Հայաստանում նման մի դեպք եղել է։ Դատարանը առանց հանձնաժողովի անձին թույլ տվեց պայմանական վաղաժամկետ ազատվել, դա Աշոտ Հարությունյանի գործով է։ Խնդրի իրավական լուծումը, սակայն, բացառիկ երևույթ է։ Հիմա գաղութում տարածվել է բողոքի այլ ձև՝ աչքերի և բերանի կարում, ոտքերի մեխում և այլն։ Այս երևույթն իհարկե անտարբերության մատնել չի կարելի, սակայն երբ դրանք դասնում են քաղաքական շահարկումների առարկա, նման քայլի դիմելու ցանկություն ունեցողները լավ ոգևորվում են։ Ի դեպ, վերջին դեպքի մասին, ահա դատապարտյալը, որն իբր կարել էր բերանը եւ աչքերը։ Իրականությանը չի համապատասխանում։ Ձեր կայը բստեսնում եք իմ դեպքը, իմ աչքերը շատ
նորմալ վիճակում է։ Տեղեկատվություն կա, որ 2013-ին արդարադատության նախարարությունը ներկայացնելու է վաղաժամկետ ազատացակման նոր կարգ, և անկախ հանձնաժողովը ոչ թե սուբյեկտիվ որոշում է կայացնելու, այլ հստակ չափանիշների հիման վրա քննության նման մի բան է անցկացնելու։ Որքան այսպես ասած շատ բալ հավաքի դատապարտելը, այնքան մեծ կլինի նրա վաղաժամկետ ազատացակվելու հավանականությունը։ Արմեն Աթելյան, Վահագն Ալեքսանյան, Զորաբ Կարամյան, Սուրանկյուն։